Bedir. Əsəlmək batırasmək mənkəyin dondu. Məzəndə əzəştə xınzor, şakarabaz, dondu, yev bajar. Խնձորը կտրատելուց հետո ուտում ենք բաժակի մեջ, հեռացած ջրի մեջ ավելացնում ենք դոնդով, սպասում ենք հալվի, երկու քյալ շաքարաբազ ենք. Հիմա մենք ուտում ենք դոնդողը երման ջրի մեջ. Կան մենք այս ասի նոր, հա? Եվ լսում ենք երկու քյալ շաքարաբազը, որ մի քիչ քաղցի լինի, եւ խառնում ենք. Ես խնձոր եմ առաջ դրել։ Լավ խնձոր ասում։ Ես խնձոր ա։ Հլա նայեմ գույնը դրա վրա։ Հա, իսկ սա լավն է։ Ինչ համո ֆոտո։ Մեր ստացած դոնդողը լցնենք մեր բաժակների մեջ։